խոպնով եմ ես հետ եմ հասկացա, որ հետի խոպհեությունը։ Այսպես, քաղաքացին չհասկանալով, որ սոցիալական ցանցերից մեկում շրջանառվող տեղեկությունը խաբեությունը, տրվել էր գայթակղությանը, նույնիսկ վճարել 600 000 դրամ։ Խարդախներից ուղակում հայտնված քաղաքացին մոտ 1 ամիս առաջ էր TikTok սոցիալական ցանցում տեսել վարորդական իրավունքի վկայականի ստացման վերաբերյալ գովազդը։ Նրան հետաքրքրել էր առաջարկը և որոշել իր և կնոջ համար վարորդական իրավունքի վկայական ձեռք բերել։ Ինքը հասցեն տվել է Telegram-յան ալիքին, կապնվել Telegram ալիքի հետ, ես էլ չիմանալով միամտաբար զանգել եմ ու օրաժամը նշանակե, բա հերթագրում եմ քեզ սեպտեմբերի 12-ին ժամը 9:00-ից կլինես Էրեբունի մռույում։ Ես էլ ներկայացել եմ թոխմախի մռու, նորից զանգել եմ իրան, ասելա հերթագրման կտրոն քաշի իմ ու կնոջս համար։ Քաշել եմ ու դրանից հետո ասելա այդ կտրոնների վրա երկուսի թերախոսի համաները գրեք, հեսա սավշենի կգա, այդ կոդ կգա, այդ բանը կոդը կասեք ինձ։ Դենց հավատալով ես էլ տվել եմ ու սոցիալական քարտի տվել է գրի։ Այսպես կոչված օգտատերը քաղաքացուն կայքի միջոցով ուղարկել էր նրա և կնոջ վարորդական իրավունքի վկայականները՝ լուսանկարով, ստորագրությամբ և տրման ամսաթվով։ Ինքը միջև է ցույց էր տվել վարորդական վկայականների տեսքը։ Դե այդքանը հավատալով հանդերձ չեմ ացել և վճարել եմ ամեն մեկին 300 000 դրամ։ Այս ամենից հետո տուժողը չի կարողացել կապ հաստատել օգտատիրոջ հետ, իսկ որոշ ժամանակ անց նաև ջնջվել է քաղաքացու հետ նրա գրագրությունը։ Օկտեմբերի 5-ի առավոտյան տուժողը այս մասին հաղորդում ներկայացրեց ոստիկանության կենտրոնական բաժնում։ Խարդախության ներկայացվող դեպքը վստահաբար եզակի չէ։ Խաբեության զոհ են դառնում մարդիկ, ովքեր սոցիալական մեդիայում և ինչու միայն շրջանառվող ցանկացած տեղեկատվության հավատում են անվերապահորեն, տրվում գայթակղիչ առաջարկներին, հաճախ լավ գիտակցելով, որ շրջանցում են օրենքը և օրինականությունը։ Հարգելի քաղաքացիներ, լինենք օրինապահ և օրինահարկ, նաև անպայման մեդիագրագետ։ Սոցիալական ցանցերում առկա տեղեկատվական հոսքերը բերում են նաև ապատեղեկատվության ահռելի քանակ։ Մի հավատացեք համացանցում շրջանառվող կասկածելի և գայթակղիչ առաջարկներին, որ չդառնաք խաբեության զոհ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։